Սիրելի միական հայրեր, Դպրեվանքի սաներ եւ հաւատացեալներ։ Մեծի Տանն Կիլիկիոյ Կաթողիկոսութեան այս սրբավայրէն հայրապետական օրհնութեամբ, քրիստոնէական ջերմ սիրով եւ ազգային վառ ապրումներով կ'ողջունեմ մեր ժողովուրդի սիրելի զաւակները ի Հայաստան եւ սփիւռս աշխարհի։ Նոր տարին հինէն նորին անցման պահ է։ Հինը պէտք է թողունք անցեալի մէջ, եւ ինչ որ անցեալի մէջ թերութիւններ են, սխալներ են, մեղքեր են, թող մնան անցեալի մէջ եւ դառնան անցած։ Սակայն անցեալի դառն փորձառութիւնը մեզ պէտք է մղէ բացուելու նորին, սրբագրելու այն, ինչ որ սխալ է, եւ վերանորոգելու մեր կեանքը, մեր մտածումները եւ մեր գործերը։ Հետեւաբար, Նոր տարին իւրաքանչիւր անհատին, կազմակերպութեան, ազգին համար վերանորոգուելու հրաւէր, վերանորոգուելու Աստուծոյ օրհնութեամբ, վերանորոգուելու Աստուծոյ Որդւոյն աշխարհ բերած երկնային շնորհքներով, ճշմարտութիւններով եւ արժէքներով։ Մեր մաղթանքն է եւ աղօթքը, որ մեր կեանքէն հեռանան ամէն տեսակ մութ ամպեր։ Անցնող տարին մեր ժողովուրդի կեանքին երկինքը, յատկապէս Հայաստանի մէջ, ամպամած է։ Մեր աղօթքն է, որ այդ ամպերը հեռանան, ձմեռը մեր կեանքէն հեռանայ եւ մեր կեանքը լեցուի գարունով, նոր մտածումներով, մեր ազգային ընդհանրական եւ գերագոյն արժէքներով, իդէալներով, մեր կեանքը շաղախուի եղբայրական սիրով, չարը եւ ամէն տեսակ չարիքներ թող միանգամընդմիշտ հեռանան մեր կեանքէն եւ բացուող նոր տարին մեր ժողովուրդին համար ըլլայ, հայրենիքէն սկսեալ մինչեւ Լիբանան եւ սփիւռս աշխարհի, նոր իրագործումներով, նոր յաջողութիւններով լեցուն տարի մը։ Կ'աղօթեմ առ Աստուած, որ մեր հայրենիքը պահէ հզօր, մեր ազգը անսասան, մեր եկեղեցին պայծառ, մեր ընտանիքները երջանիկ, հիւանդներուն առողջութիւն պարգեւէ, գործոց յաջողութիւն եւ մեր ժողովուրդի սիրելի զաւակներուն երկար երջանիկ ու առողջ կյանք, շնորհավոր Նոր տարի, այժմ և միշտ և հավիտյանս հավիտենից։ Ամեն։